Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Չէ, չենք ավարտել։ Հարգելի տուժողներ, համակարծիք եք պարոն Սիմոնյանի հետ, թե ձեզանից որևէ մեկն ունի ասելիք։ Խնդրեմ, ով ասելիք ունի, լսում եմ։ Նույն կոնտեքստում է ասելիքը, լիարժեք համաձայն պարոն Սիմոնյանի հետ, այլ մենք ևս տեսնում ենք միտում ձգելու, և մենք համաձայն ենք, որ այդ 2 ժամյա այդ ժամկետը լրիվ բավարար է, և բացի այդ էլ կարող է փաստաբան հետո ընթացքում ևս տրամադրի ժամանակը և ավելի մանրամասն մտնի գործի մանրամասների մեջ, բայց իրենց ասած ժամկետը ամիս ու կես է սահմանում, դա ուղղակի խայտառակություն է։ Եվ արդեն որ երրորդ նիստն է, սա երրորդ նիստն է, թե չորրորդ նիստն է, ամեն անգամ։ Երրորդ նիստն է։ Ահա, այսպես հերթական անգամ, գիտեք, վերջին հաշվով մենք էլ ունենք խնդիրներ, ներառյալ առողջական, և շարունակական, ինչ ասեմ, վատ կարծես լինի։ Ինչևէ, մենք համաձայն ենք։ Շնորհակալություն։ Պարոն դատարկ, անցած նիստի ժամանակ մենք խնդրեցինք, որ բոլոր ձևերով կասեցվի ժամանակի այդ ձգձգման մարտավարության գործողությունները։ Եթե դա հնարավոր չի լինելու հիմիկվանից դեմ առնել, ես առաջարկում եմ իրանց ժամանակ տանք մինչև հոկտեմբերի 12-ը, ավարտենք, կգանք, ասենք, պատրաստենք, դուք էլ կարտահայտեք, որ վաղեմության ժամկետը լրացել է, դրա համար գործը փակենք, պրծնենք գնանք։ Ծնողները արդեն կիմանան ինչ կանեն հետո։ Էս խաղ էր գնում, եւ արդեն մարմինս դողում է, այսքանը լսել եմ։ Մի բան կասեք, մի Հասկանում եք, դողում է մարմինս նրանով, մի բան կասեք։ Ծնողը ինչ է կատարում, չի կարելի նման երևույթներ թույլատրել։ Եթե դրանից մինչև հոկտեմբերի 12-ը ժամանակ տվեք, մենք էլ գնանք, հասկանանք, էլ չգանք ստեղ։ Շնորհակալություն։ Այդ հոկտեմբերը այդքան շատ երկար կարճ չի էլի, դեռևս 4-5 ամիս ժամանակ։ Սենց խաղեր որ տենենք շատ Չէ, հասկանանք, պարոն Ապրեսյանին էլ պետք է որպես պաշտպան։ Պարոն Ապրեսյան, 4 տարի է, 4 տարի է, դատավարության մեջ եմ։ Քանի անգամ գոլիս գնալուց խնդրել եմ, որ տեղափոխեմ Երևան ծնողների Լավ, լավ, ոչ մի բան։ Չգիտեմ, մի բան ասում եմ վաղեմության, այսինքն այդ զոհվել են, գնացել են, 5 տարի մնացել է, վերջ մոռանում են։ Մենք դες բան չենք ասում։ Վաղեմություն, ինչ վաղեմության մասն է, որ вообще խոսքը գնում։ Ստեղ ուր է այդ բանը։ Լավ, լավ, նստեք, նստեք։ Լավ, հանգիստ։ Խնդրեմ։ Հարգարժան դատարան, ես նաև հիշում եմ, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, որ դուք պայման դրեցիք, որ փաստաբանին գտնելու զուգահեռ, երբ որ արդեն ներկայանան այս նիստին, փաստաբանը պետք է տիրապետեր Մենք պայման դրեցինք, ասինք այդ երկշաբաթյա ժամկետը հետաձգելու նաև դա է մեջ ներառվում։ Հարգելի տուժողներ, մի փոքր ուշադիր լինեք, քիչ առաջ կլսեիք իմ կողմից այդ հայտարարությունը։ Գրագրությունը ամսի 29-ով է, այսինքն երեկվա ամսաթվով, մենք ողջամտորեն ուղղակի չենք կարող այս պահին պարոն Ապրեսյանին ասել, թե ինչի երեկ չես եկել գործի նյութերին ծանոթացել։ Չէ, բայց ես վստահ եմ, որ դա հերթական մանիպուլյացիան է, այդ պայմանագիրը ստորագրվել է հենց երեկվա ամսաթվով, միտումնավոր, դա ակնհայտ է։ Ինչևէ, ես դա ընդամենը մեկ անգամ ևս, այո, դուք նշեցիք, բայց բերում եմ ձեր ուշադրության։ Լավ, շնորհակալություն։ Պարոն Ապրեսյան, շնորհակալություն, պատվարժան դատարան։ Նախ, քանի որ տուժողների դիրքորոշումները լսեցինք, նախ իմ խորին ցավակցությունն եմ հայտնում։ Լավ, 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 ժողովուրդ։ Ես իմ մարդկային պարտքը կատարում եմ։ Լավ, երկխոսությունը թող գալիս է ցավակցություն եմ հայտնում, մենք հայոց բանակի զինվոր ենք։